Այսօրվա հաղորդումը կարևոր հաղորդումն է, որ բոլորը պետք է լսեն, պատմական հաղորդումն է, պատմությունը, որ տարիներ հայ ազգը սպասած է, վերջիվերջո կտեսնանք իրականություն գրլա։ Այս իրականության մասին այսօր չէին կրնար չիտուլատրել, որ եթեր չեր թա այս, նամանավան ունինք բատվող հյուրեր այս ստուդիոյեն ներս։ Իմ գողքս նստած Քեմել Յալչեն, որ քրքի հեղինակն է, «You rejoice my heart», որպես թարգմանիչ եկած է մեր հետ հյուր, բարոն Օնիգը, պրոդյուսերը, անցյալ շաբաթ մեր հյուրն էր Կարինե Քոչարյան, և ինչպես գիտեք, բեկչունիմ ծանոթացնելու US Armenia-ի editor և խմբագիրը բարոն Չապարյանը, բարի եկած եք բոլորս։ Այսօրվա հաղորդումը ներկայացնել շատ կարևոր, որովհետև ասիկա կարծես թե երազմն է կկատարվի, երազմն է, որ այդ ասկի մեջ են մարդիկ կարթնան և ճշմարտությունը կխոսին, և ոչ թե միայն ճշմարտությունը կխոսին, այլ ներողություն կխնդրեն մեր ասկեն, և ակնալեջ գնեն, որ այդ հողերը մեր հողերն են, որ մեզ մի արնված է։ Հավատոր համար խոսքս պիտնամ Դիգին Քոչարյանին։ Շատ պատվված կզգամ ես նույնպես ներկայացնելու այսօր մեր սիրելի հյուրին Քեմալ Յալչինին։ Եթե ինձ ասեին, որ մեկ օր կգա, որ դու թուրք մեկ մարդու կգրկես և սրտանց կգրկես, ես կասեի, ես գուցե ինքնասպան կլինեմ ավելի շուտ, քան որևէ թուրքի կգրկեմ։ Քեմալ Յալչինը այն թուրք անձն է, որին ես 2015 թվականին մեր այս ներկայացման առաջին ներկայացումից հետո, որ նվիրված էր Հայոց ցեղասպանության 100-ամյակին, գրկեցի և սրտանց գրկեցի, և իրեն ասեցի, որ երանի գա մի օր, որ իսկապես հայը և թուրքը կարողանան իրար գրկել, և Քեմալը ինձ մեկ բան պատասխանեց. Այդ օրը կգա այն ժամանակ, երբ որ թուրքերը կընդունեն Հայոց ցեղասպանությունը, շարունակեց իմ. Ես ուզում եմ մեկը բան ասել, իր վերջին 20 տարին կարելի ասել, որ Քեմալը իր հիմնական գործը, ինքը Գերմանիայում դասախոս է համալսարանում, բայց իր, այսպես ասած, սրտի գործը այս հայերի, ծպտյալ հայերի, գախնի ապրած հայերի, կրոնափոխ եղած հայերի, կամ ցեղասպանության պատմությունները գրի կառնե և դոկումենտարի գրքեր կպատրաստե, դոկումենտալ գրքեր, որոնք վաղը մեզ համար են, մեր ազգի համար են, որ երբ որ մենք նստենք և որևէ բան մեկի հետ խոսենք, կամ մեկ բարձր ատյաններ երթանք, ասենք, որ նայեցեք այս գրքերը, խնդրեմ, այս գրքերը, դոկումենտները։ Քեմալ Յալչինին իսկապես շատ երկար կարելի է ներկայացնել, միայն մեկ բան եմ ուզում ասել, որ մեր ժողովուրդը, մեր երիտասարդությունը ճանաչի այս թուրք մտավորականին, որը իր կյանքի գնով ստանձնել է այս գործը, և երբ որ իրեն հարցրինք ինչու, հսա որովհետև ամեն մեկս, որպես թուրք, պարտավոր ենք մաքրվել և ամեն ինչ անել, որ մեր եկող սերունդները իրենց ուսերից թոթափեն այս ծանր հանցանքը, այս ծանր բեռը։ Այո, այսօր կարելի ասել, որ նա ինքը դեմ է խոսում իր երկրին, բայց նա դեմ է խոսում հանուն ճշմարտության, և այդ ճշմարտությունը առաջին հերթին հենց թուրքերին է պետք, թուրքերը դրանով կմաքրվեն, հանցագործը, երբ որ կխոստովանի իր հանցանքը, առաջինը իր համար, հետո նոր մյուսների, դրանով է, որ կհարգեմ պարոն Յալչինին, և կուզեմ, որ իսկապես մեր ժողովուրդը, մեր երիտասարդությունը ճանաչի իրեն։ Եվ ես կուզեմ ավելցնել, նամանավան ցուլված հայեր, ամերիկացիացած հայեր, այսպիսի քիրք մի երբ որ գտեսնան, այսպիսի անգլերեն քիրքը, իրենց ցերքը կանցնի, իրենց արմատները կարթնան, արմատը կարթնան, սիրելին է, շատ կարևոր է, այդ մեր ցուլված հայերը, որ միացյալ նահանգներում մեջ ցուլված են, Ֆրեզնոյի մեջ, Նյու Ջերզիի մեջ, Ռոդ Այլենդի մեջ, որ տարիներ անցել է, ինչպես Մոնտեներ, որ վերաթարցավ այսպիս քիրքերը կարտալով, ճշմարտություն եկեք նայեք, այս անգլերեն քիրքերը, որ քրված է իրենց միջոցով, այս քիրքերը մեր գործված սերունդներու արմատները վիրի արտնցեն, այս պայքար մնե։ Ես գուզեմ, եթե խոսքս տանք մեկ վարյան բարոն Յալչինին, գուզեմ մի խոսքով ինքը ինքներեն ներկայացնի այս քիրքի պատմությունները, որ իր մեջ ապրումները, պատմությունները ինչպես մեջտեղ եկավ։ Սիրելի հայ քույրերիս և եղբայրերիս, սերև հարգանքով
kıpavarem ses. Ben öncelikle seninle güler yüreğimi tiyatroya uygulayan... Ah kuzem, digin Kocharyan işlere kalkın aytel var. Kırkindir vazar zekov, pematret zayn, evjoğurtin, pematretin Allah'ın nergaya tutayım kirkız. Ben bu işe nasıl başladım? Biraz bunu anlatayım. Esas kordin hiç fesle sıkısak, hiç mi batmem tezi? Ben Türkiye'de ne ilkokulda, ne öğretmen... Voç nakagır tarani, voç müçaya gaki, voç alhamar sarani meç, yerpek hayot çagaspanutya masin, boye ve parçayı imatsaz. Bütün Türkiye'deki bütün okullarda, ilkokul, ortaokul, lise... Türkiye meç, niyayn mek batmutyan kirk, gısor ve tfer aşağı gürdükken. Bu kitapta anlatılan sadece şuydu. Mezi sorvet vazı, keş hayere, gırnagen zargin Osmanyan gaysutyan, yev çaratı pıcatsine Osmanyan gaysutyan. Mezi sorvet vazı asermiyentim gösterim. Ne Süryanilerden, ne Asurilerden, ne Kildanilerden hiç duymamıştım. Ancak Almanya'ya geldikten sonra 1992 yılından sonra ben Ermeni meselesi olduğunu, Ermenilerin bir başlarına işler geldiğini öğrenmeye başlamıştım. Atkirkerum meçe voç hayeru voç hunerum voç kezdanilerin yevgav uriş fokramasını tutnerum masin pasarsak da yevgutun çıkar. Hazar inay ürünün yevgukin yer araçinan kamega Kermanya. Kermanya'yı meç ıskısa sorvil hayot çagasfalıntıyan masin. Dedemin üç tane dükkanı vardı. Birincisinde Terzi Osman duruyordu. Birisinde Semerci Necati duruyordu. Birisinde Çorapçı duruyordu. Hayırız yerek hanı tuner. Asus ve yerek nal darper aresine bu meçek oh anserer var gıbariyin. Terzi Osman iki tane oğlu vardı. Birisinin adını Nuri. Öpürsünü de Nuray koymuştu. As hanutnere mekadı bor tersak mıner, yergu manç uner, megun anını Nuri, müyüsün anını Noray tırazır. Biz gülerdik, oğlana Nuray ismi konur mu diye. Mekke hıntayın tığa martun, Nuray anun var arif tut gagan lezimeç, ahçıga anun en Nuray'ı. Ben Noray'ın Ermenice bir isim olduğunu ve bunun yeni yıl anlamı yeni yıl anlamına geldiğini yaşım 40'a geldikten sonra öğrendim. Es karasul daregan zalet vetu sormeza vor. Noray re noray nor dari mas tunenalog haygagan dugu anmi. Metsayri gas hagara kitnalun yevir mis kharutner ashkatsno arestavor nerun. Çeğas banutene pahats egat anserlalı mezi yerpek asmitimasin değe gütün çedivaz şat dariner versu sorvetsan for az kahta zegasinere metoruz kova abat zaradı. Abime dedim ki abi sen Ferdi Osman'ın Ermeni olduğunu biliyor musun dedim. Bilmedim abi de biliyordum tabii ki. Bana niye söylemedin? Böyle şeyler söylenir mi? Metzek foru sartutu var, tun zamanakin ki değil var. Az ansere, ego ansere, haye inne, eski değil, inçü indi çısır. Asiga mermeçüz, kosvedik düzerde çek kosir. Miyayın hayeri çe, Türkiye mi alın zi, mişt kaharçının var. Tun hayes var, as bütüne deven ingadız, yev as bütüne fkeye da kırkırmiz. Yev ayna denesim var, kısa hayerunu mastava rapar var, kırkırız, iresme nütagar akın kalıcım mu unis, nütagan mı kısıtarız? İmmi dazere germes aynı var. Asun kreru ama Türk mü, Hay mı, Hırya mı, Suriyani mı, Allah'lı baymançı. Niye yer por kıyır dünen az, artan betke hedavitsas düteru. Az kasa sıkahat nerus meçe, yer por ayot çeğas valutya masin sıkısan batmelindri, çe havadatsi var, gıgıragam mı, hay gıgıragam mı, inçpes hocrakorlutya mertsivadze. Ya bir Türk bunu yapar mı? Türk bahsiga gaveli bu kadar diye. Barbar olabilir mi diye kendi kendime soruyorum. Ayskan parparos kırna Allah Türk mü senovisin kısarsın. Yunanistan'daki bu anlamda. Bu nasıl tane verç? Kermanyo imusutluis melineyin zi ara çart nero ve ıskısa küğere bu da değil. Yev iragan tüne küğatsi neven uğagi sorver uçanatsi. Fakat yola çıkmadan önce aile üzerine konuştuk. Aile toplandı. Abilerim, annem, ablalarım hepsi geldiler. Şimdi ben Ermeni meselesini araştırmaya gideceğim. Kardeşlerim diyor ki, abim diyor ki gitme. Alnından vururlar diyor. Esyer por boroşum dedik. Kügere bzedelu Türkiye. Araç ından ikiz kova katı. Yok nısından gaz tütün masin. Hosesan.
Առաջին թեմելողը եղբայրս եղավ եւ եղբայրս սա որ չլա որ ասած դիտի ու մեջ մտնաս եւ երտաս որ այդ ճակատից կզառնեն քեզ։ Մայրս ինձ եսա որ գսե։ Մանչը ինը արդոնություն կնապնդրե քդի եւ քրեաս մասին որովհետեւ ադենին ես որ փացարի քլխո ցավը ունի ինձ դարին հայ գնոջ մկով որոն ամուսինը ցեղասպանության այդ մերծված էր ատկինը քշերները դունի մեջ ուրիշ չեր բարեր հարցուցին որ ինչու մուտի մեջ կնստի սա որ գսե ամուսինս երբ որ հողին դակ մուտի մեջն է աշխարի վրա ինձ չի վայրեր որ լույսի դակ դստիմ սակայն ատկինը գսե հանգի կիտապտը նարեկ կարտած գլխու եւ գսե քիփ պապերավ անունը նարեկ էր տրավ գլխուս վրա եւ աղոտեց հանգի մինչեւ իմ գսե գլխուցավ չեմ ունեցած քնամանցս քդի ատկինը եւ գսե իմ գոմես Parenderis Austerlis darilen gsi. Arachiran kan vor amastya katsi Honkda oda Turki va am etamustasats hin hayyima daret shat daret vor Askova. Ev. Ayo. Ima. Vor indis qsa batped ivgan kim batdik gunu. Önce ismini sorduğumda ismini söylemedi. Benim adım Zaruhi deyince torunları oradayım. Yer polilerin kusuruz kısa araçın ankam ilk kusurban etsel yevsa var. İr iskagan anunu Zaruhi'ye. Yer polin kasıga sab ir şu çıktı o torneri zavak ne rağmen ki irer ansan yevsim var inç kısız tun Zaruhi hayes tun ur ki hayes. Sab araçın ankam bir kusurbanım şeyi gınlar adediği az kürüme meç. Es arantin im hayıllalıs minçeyuma çizdi patadıratılla. Amasya'dan sonra Amasya, Erzincan, Erzurum. Krete polor karaktere Türkiye o Anadolu imeş kıttı bu karaktere mek mek bıdı detsa. Meçir lalov bolis yev Ankara. Yev asonset yev or de hoseca yev desa imaca iragan batnutyuna ısı vor betke asnüti tsev tınez yev ısısır krel asnüti imasi. Kitap olarak basıldı. Askirkı yergo azarin kirk ıllalov Türkyo mezakuyn dıbaranların megun meçe araçın ankamı das azar hador ıllalov kohveca. Yayın evi dedi ki bundan 50.000 satarız. Asker դպարանսը որ նվազագույն ասկի 50000 գնակ ծախեր հունվար 15 2001-ին հրաբարակ բիդի հանդեր ասկիրքը Թուրքիա մեջ այսինքն շապատը վերջի որ բիդի հրադարակ վեր հերացայնեցին ինձ ասին որ թատրեցինք մենք հրադարակությունը բարձրագույն աստիճաններեն հրաման եկածը որ ասկիրքը չի բիդի հրադարակ Թուրքիա մեջ ո զամանքի Թուրքիա Ջումհուրիդի հուկումետինին kimi dediyse üstten gelen karavar tengome ısrarı var yete askirkı radarak vi karavar tengome at radarak çıkan egat polar okulu tünleri amek tatretsinin notri iner garutyan yerek hazır kirkız amek manrat vazim bir yıl sonra haberim oldu ki kitaplarım imha edilmiş. Մեկ տարի վերջ իմացուցին ինձ որ քիրքերս փոխանակ հրադարակ բերու մանդատված եմ։ Մահկեմեի գիտեմ։ Քաչի տադարա։ Դավա 14 ժամ սուրդ։ Բայց տադավար քուն դաս 4 տարի դեվեց։ 2014 ժամը ինսան հակլարի մահկեմեսինդեն ve aynı zamanda o zaman Anayasa Mahkemesi kuruluş yasası değişmişti. Türkiye Cumhuriyeti Anayasa Mahkemesi'nden davayı kazandı. Dası 4 tane tadavarı tene verç. Գրծի հաճոխցն է որ ասկիրքը պետք է հրադարակ մի Թուրքիա մեջ Թուրքիա Ջումհուրիեթի Ադալիատ Բականլի բանա 5000 դրամ ödemek zorunda kaldı եւ Թուրքիա կառավարությունեն ինձ 5000 ոսկի վնասուց ադուցում ստիպեցան վճարել Կիտաբուն հիկայեսի բուդուր ve ondan sonra tabii ki kitap 10 dile çevrildi Վերջ ասկիրքը թարգմանվեցավ 10 տարբեր լեզուներով Ve bu kitaptan sonra araştırırken buldum ki Adıyaman Kahta dolaylarında kendilerine bizimkiler denen gizli Ermeniler vardır. Bunları buldum. Ve Askirki radara gelmez ver çünkü yetmiyor güçlerine giyi kordunu yürütüyoruz. Adıyaman meç Kahta. Kahta asfaltı kürüme meç. Kıda anhayeri varın
իստամացածեն սակայն գբայեն իրենց քրիստոնեությունը քախնիցը բո քախնիցը բո բու ինսանները 2006 yılında gözlerimle gördüm. Asmartik yer kozar ve stvagani. Bu insanlar gündüz Müslüman, gece Hristiyandı. Açkiros desa var asmartike çereknere ipir İslam, iskişernere ipir Kristoya gabri. Hepsi değil tabi. Onlar da kendilerine ayrılmış. Bir kardeşi Müslüman olmuş, öteki tekrar Hristiyanlığa başlamış ya da Ermeni olduğunu kabul etmiş. Bu şekilde insanlar gördüm. Ve odalarının bir köşesinde bir haç asmışlar. Dedikleri şu, ey İsa görüyorsun halimizi. Düştük bir kere. Hı. Kıldığımız namazlar ve tuttuğumuz oruçlar senin içindir, bizi affet deyip haç çıkarıyorlar. Ben bunu gördüm. Ընդանիկներում մեջ անշուշտ մեծ բաժանումներ եղած է նույնիսկ եղբայրներում մեջ, բայց անոնք որոնք իրենց քրիստոնեությունը յետ ընդունած են, իրենց սենյակներում մեկ անգինու ունի խաչմը, հակառակ որ ցերեկին իսլամական գրոնկով իրենց նամազը գնեն, քիչերներ խաչին արջի գերտան եւ գսեն Հիսուս ները մեծի մեր աղոթները բոլորը կուգինդե եւ այդ ձեւով քիչերներ քրիստոյա ցերեկները իսլամ գամի։ Ben bunları gördüm. Esasen ben açkovs köylerine gittim. İrenç evlerinde yattım. İrenç tunu bargeta. Eğer ben bunu yazmazsam bu kalemi kırayım ben. Yete esasen ben aşkarı çıkıttım asmadı da gözremiz. Baron Yalçın, hayat sevasmanıtını canşnalo esenk men girahta bardın. Pats naev artarutyunu içpes kıgarzek betke hadutsvi. Hayırı irenç esenk հողերը գործունցածեն եւ անցնական շարժուն եւ անշարժ բազմաթիվ գալվածներ գործունցածեն իշարես 1.5 միլիոն նահատակներուն ինչպես կգարձեք որ արդարությունը կարելի է իրականացնել հայոց հանդեպ Nasıl düşünüyorsun ki hakikatler ortaya çıkacak kaybolan topraklar, zenginlikler, aileler bunların hepsinin karşılığı nasıl olarak halledilecek? Önce iki taraf birbirinden acılarını önce iki taraf özellikle Türkiye tarafı Türkler ve Kürtler Ermenilerin acılarını kabul edecek. Önce Ermenilerin gözyaşlarını kendi gözyaşı olarak kabul edecek. Nah betke Türkler ve Kürtler intunin hayat artukları ve intunin var artukları irençal artuklarını ve adak betke modern adnitin. Şu anda 1915'ten bu yana kadar 102 yıl geçti. 102 yıldan beri inkar edildi bu. İnce mahcur yer bu da yansaz alavantet miş cevap bantını uğraş vetsaf. Hala inkar devam ediyor. Takalin uğraşı mı kışarmak fi? Ermenilerin, Süryanilerin ve soykırıma uğramış olan insanların acıları inkar ediliyor. Acıdan budur. Bir insanın acısını kabul etsen onun acıları iyileşir. Ama bile bile inkar etmek acıları daha da artırıyor. Bu bakımdan ben Ermenilerin ve Süryanilerin ve diğer soykırıma uğramış halkların acılarını kendi acılarım kabul ediyorum. Hayerun ve Asorinerun Saveri Artukneri aynı kanadın borçuntum vi yetentum vi irenk aynadın teminin ցավը բիդի բաքսեցած ըլլան եւ այս անսնապես աս ցավերուն ամենքը իմացական ցավս ըլլալով ընդունած եմ աս ցեղասպանությունները գարավարական բարձր ադյանի նախակահներու անգամ ջեղալբեարին անգամ գսե քիլակտյանը շատ արժանի եւ շատ լավ գիտեին մանավատություններ ես գուզեի հարցումս ավելի բարձապանել արդյոք բարոն Յալչին թուք անցամ գնթունիք որ այսօրվա թրքական հանրապետությունը քոյություն ունի հայրուն հողերու բռնակրավումով, հույներուն հողերու բռնակրավումով եւ նույնիսկ սուրյո հողերուն հաթայի մեջ որ իսկենդրունն է բռնակրավումով եւ նաեւ անշուշտ ասորիներուն մեկ շրջանի բռնակրավումով եւ անշուշտ Քուրդիստանալ մասկի գազմե իսկապես որ իրականության մեջ այսօրվա Թուրքիային քարդեսի վրա քոյությունը վերանայման պիտի ընդարգվի։ Դուք ինչ կսեիք այսպիսի հերանգարի առջև։ Մեկ դեպք, öncelikle bu meselenin gerçek olarak իրականության մեջ առաջին խորհրդիկը հողին յետ դարձվել չէ, այլ պետք է ընդունվի առաջ որ այդ հողերուն վրա աս բադահացները բադահաձ են։
Atlet garajı. Canaçım aysın. Sevastanlıcan canaçım. Şu anda kızım. Türkiye'de Adana bölgesindeki ne kadar ağa toprağı varsa Ermenilerin toprağıdır. Adana imeç, Morkambor, Ağayı, Mederu, Hogeri, Adon Ammenka Hayırun. Türk Ağaneru. Türk Ağaneru. Adon Ammenka Hayırun Hogeri. Mardin Midyat olayındaki, yani Mardin Midyat Nusaybin bölgesindeki şu andaki ağaların topraklarının hepsi de Süryanilerin toprağıydı. Mardin Midyat Atkomi Aysorvan Türk Ağanerun Ammenkuna Hogernal Asorinerun Hogernal. Adıyaman bölgesindeki ağaların toprakların hepsi Ermenilerin toprağıydı. Adıyaman Meçego Mesogamaserun Ampoç Mederun Çerkıklı Atogamaser Adon Ammenka Hayırı Hogeri. Bunların hepsi biliniyor. Ermenilerin kimin malı şu anda kimin elindedir? Devlet bunu çok iyi bilmektedir. Bor hayun inçki unesazı borun serkne aysor. Bor Türk'ün serkene. Ayo, garavartyuna manamasın derya gelmiş. Talat Paşa'nın hatıra defterinde bu açık açık Talat Paşa tarafından yazılmıştır. Talat kimin malı kimdedir? Herkes biliyor bunu. Talat Paşa'nın Gome kırvazı vazı, arsanakrı vazı. Gev kıtlı veca vat kirkı, bor aysor ga, ador meçe ampoç maramasın asun arsanakrı vazı. Sireli Apo Chaparian, bütün bunlar kolayca çözümlenebilir. Türkiye'nin şu anda inkarı ispatlamak için dağıttığı milyonlarca dolar, Ermenilere, Süryanilere verilecek olan tazminatın çok fazlasıdır. Türkiye aysor zıhtelu amar. Zaksat milyonları hayırın karına bucarelik bardakan lalo bucarelike şada veli. Ayo. Şunora gayçun ga uguzey haytnen baron Kemal Yalçin'en digin karine Kocharyan'en baronun digen yev apo kezme vor tun zanotatsir mes poloris. Şunora gayçun ga haytnen baron Yalçin որ շամանեցիք Գերմանիային աշ ճշմարտությունները մեզ փաստադրելու համար Սրդից քեզնով գայդա Thank you. Մարտի 24-ին Նյու Յորքի Վլադիմիր Քոչարյանի անվան թատերախումբը Լաս Վեգասում ներկայացրեց թուրք գրող Քեմալ Յալչինի հոգիս դեզմով կխայտա պաստագրական գրքի հիման վրա բեմադրված թատերական ներկայացումը։ Թատերգության հեղինակ եւ բեմադրիչ Կարինե Քոչարյան։ Հայրս կպավում է որ յուղի բնապին են գծեցեին թուրք տղաքը եւ սեին տուն հայրս սերբոջ, ամենս քրիկորը բայց թուրք է։ Ներկա էր նաև թուրք հեղինակը։ Քեմալ Յալչինին մարմնավորեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտուր Կարապետյանը։ Ներկայացման պրեմիերան 2015 թվականին տեղի է ունեցել Նյու Յորքում եւ նվիրվել ցեղասպանության 100-ամյա տարելիցին, այնուհետեւ հյուրախաղերով մեկնել Հայաստան եւ ներկայացվել Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Առաջին թատրոնը հայերեն սկսած է։ Առաջին նկատրված երկեր կրողները հայեր էին, առաջին ճարտարապետական դպրոց ստացողը հայերն էին։ Հոգիս դեզմով կխայտա փաստագրական դրաման Լաս Վեգասի հայ համայնքին ներկայացվեց առաջին անգամ։ Բարոն Յալչինի այս սկսած աշխատանքը ետարց չունի եւ վստահ եմ ավելի մեծ թիվով թուրք հեղինակներ եւ պատմապաններ պիտի անդրադառնան հայ ցեղասպանության իրականության մասին։ Եվ դարձյալ այսօր, ինչպես կերտեցի, շնորհակալ եմ բոլոր թերագդարներուն, որ այս ներգայացումը ներգայացուցին այստեղ Լաս Վեգասի մեջ։ Շնորհակալություն։ Շատ հուզիչ էր եւ շատ հետաքրքիր, որ այդ մասին գրել է հենց ինքը թուրքը։ Եվ մեր պատմությունն է դա, պետք է յուրաքանչյուր հայ իմանա, եւ ես չգիտեմ այնքան հուզված եմ, որ խոսք չեմ գտնում ասելու։ Տպավորությունը շատ ուժեղ է, շատ, շատ մեծ տպավորված եմ։ Հոյակապը թատրոն էր եւ ամեն իրաց մասը կարողացանք զգայինք, ամեն շատ լավ էր։ Շատ հպարտ եմ, որ հայեմ ու էսի լավ ներկայացում էր, ես շատ սիրեցի։ Պատմությունը շատ հստակ մեր չարտի մասին պասադություն դալով եւ դերասանները շատ լավ գադարեցին իրենց թերը։ Եվ կկաչալերեմ բոլոր անոնք, որ լսեն այսօր այս պլեյի մասին, երթան եւ դիտեն։ Ես իմ երեխաների հետ եմ եկել այստեղ, որպեսզի իմ երեխաները նույնպես տեղեկանան այս ամենի մասին,
Պարբերաբար ներկայացնում ենք, պատմում ենք հայոց ցեղասպանության հետ կապված, թող մեր պատմությունը բոլոր մանուկների, սերունդների մեջ միշտ արմատավորվի։ Շնորհակալություն Թուրք գրող պարոն Յալչինին, որպեսզի գեղեցիկ հետաքրքիր գործ էր ստեղծել, որ իրական դաշտից էր եւ ոչ մի ինչ-որ, չգիտեմ, գեղարվեստական իմաստ, բայց ես կասեմ, որ Լոս Անջելեսի հայությունը դեռ վայելելու հնարավորություն ունի։ Շնորհակալություն, որ Լաս Վեգասի հայությանը չանտեսեցիք եւ մեզ համար մեծ պատիվ էր այս ներկայացումը վայելելու Լաս Վեգասում։ Անշուշտ որ դեղյակ էինք նյութը, սակայն շատ ավելի դպավորիչ էր թեմի վրա թեմատրված դիդելը, սկանչելի էր, ամեն տեսակետ է։ Շատ հուզիչ էր, շատ դպավորիչ էր, նմանավանդ Ձերուկ բաբիկը, բոլորս առ հուզվեցանք և անշուշտ պատմությունը բոլորս գիտենք, բայց ավելի դիտելով և շնորհակալություն կհայտենք քրողեն, որ այսպիսի կաչտում ունեցած է և ասկիրկը կրած է։ Ներկայացումը Լոս Անջելեսահայ հանդիսատեսի դատին կհանձնեն մարտի 26-ին։